M6 միջպետական ճանապարհի Վանաձորի 3-րդ մաս թաղամասի հատվածը նախորդից հայտնվել է արտակարգ իրավիճակում։ Հորդառատանձրևը հեղեղումներ է առաջացրել թաղամասում։ Ցեխաջրերը լցվել են շենքերի շքամուտքեր, բակեր, ավտոտնակներ, նկուղներ։ Նարեկացի փողոցի բնակիչները հիշում են, որ ամեն հորդառատանձրև այսպիսի տեսարան է առաջացնում։ Լուծում ես մեզ, որ այդտեղ վերևը ինչ որ պատպորնի պատ դնեն, մի բան անեն, որ այդ ջրի հոսքը փոխեն, էլի, թե չէ ամեն անձրևից հետո այս վիճակն է։ Արդեն քանի անգամ իրար վրա կշկնվում է։ Շատ ահավոր, այս կողմը, փողոցի կողմը, լրիվ սենց ոնց որ գետ։ Կես ժամ չդադարող անձրևի պատճառով մարդիկ չեն կարողացել անգամ բակ դուրս գալ, ամբողջ գիշեր տներից, նկուղներից ու ավտոտնակներից ջուրն ու ցեխը դուրս բերելով են զբաղվել։ Գարաժն էլ լցվել ջուր, պատվալին էլ գիշերը միջև ժամը 12-11-ը նասոսն դրած ջուր համարից պատվալներից։ Տուն էր լցվել ջուրը, ուսախտիլ, գույքը ասենք վնասել աբոյ, սենց գարաժա, հայաթը ստանու կա, ինստրումենտա բարգավոշ եմ, սենց բաներ, ահագին սենց բաներ վնասենք կրել։ Առաջին անգամ չէ, որ անձրևը այս թաղամասում նման հեղեղումներ է առաջացնում, բայց ծավալներն այս անգամ աննախադեպ են եղել։ Զառիթափի հեղեղումներից այժմ մաքրվում են բակերը։ Համայնքապետարանը տեխնիկա է գործի դրել, սակայն խնդիր ավելի մեծ լուծում է պահանջում։ Պիտի կարողանանք պատնեշենք, ինչ որ մարգեր ստեղծենք, որպեսզի այդ ջրի հեղեղումների թափանցումը միանգամից չգա դեպի քաղաք։ Մեծ լուծումներ են պահանջում, այս պահին լոկալ լուծումներ տվել ենք, բայց դրանք բավարար չեն, որպեսզի հետագայում դրանք չկրկնվեն։ Գրեթե ամբողջությամբ փակ էր M6 միջպետական ճանապարհի այս հատվածը։ 3 աշխատանքներ իրականացրել ենք հիմնականում, որպեսզի կարողանանք ապահովել անցանելիությունը միջպետական ճանապարհով։ Այս պահից սկսած արդեն զբաղվում ենք միջբակային տարածքների մաքրման աշխատանքներով։ Հորդառատանձրևը քաղաքի այլ թաղամասերում նմանատիպ խնդիրներ չի առաջացրել, սակայն որոշ փողոցներում ջրահեռացման համակարգերն են խցանվել, որոնք րոպեների ընթացքում կարգավորվել են։ Ինչ վերաբերում է բնակչության կրած վնասներին, չափն են գնահատում։ Անահիտ Կարապետյան, Սուզաննա Հախոյան, Մհեր Թաթևոսյան, Թղթապանակ։